Շնորհակալություն, ազգային ժողովի մեծարգո նախագահ, հարգելի գործընկերներ, Բարձրագույն դատական խորհուրդը, Վճռաբեկ դատարանի Հակակոռուպցիոն պալատի քաղաքացիական գործերի քննության դատական կազմի դատավորի թափուրտեղի համար առաջադրել էր Լիզա Գրիգորյանի, Կարեն Թումանյանի և Լիպարիտ Մելիքջանյանի թեկնածությունները։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 68-ը, քվեատուփում առկա էր 68 քվեաթերթիկ, անվավեր քվեաթերթիկներ չկային։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Լիզա Գրիգորյան կողմ 0, Կարեն Թումանյան կողմ 0, Լիպարիտ Մելիքջանյան կողմ 68։ Երկրորդ պաշտոնի համար առաջադրվել էին Լուսինե Ավաքյանի, Գևորգ Գյոզալյանի և Վահե Ռաֆայելյանի թեկնածությունները։ Ազգային ժողովի 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 67-ը, քվեատուփում առկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր չկար։ Ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Լուսինե Ավաքյան կողմ 0, Գևորգ Գյոզալյան կողմ 67, Վահե Ռաֆայելյան կողմ 0։ Եվ երրորդ պաշտոնի համար առաջադրվել էին Արթուր Դավթյանի, Նաիրա Հովսեփյանի և Աղասի Մկոյանի թեկնածությունները։ 107 պատգամավորներից քվեարկությանը մասնակցել են 67-ը, քվեաթուփում առկա էր 67 քվեաթերթիկ, անվավեր չի եղել, ձայները բաշխվել են հետևյալ կերպ. Արթուր Դավթյան կողմ 67, Նաիրա Հովսեփյան կողմ 0, Աղասի Մկոյան կողմ 0։ Այսպիսով, հարգելի գործընկերներ, շնորհավորում ենք Լիպարիտ Մելիքջանյանին, Գևորգ Գյոզալյանին և Արթուր Դավթյանին դատավորի պաշտոնում ընտրվելու կապակցությամբ, նիստը հայտարարում եմ ավարտված։